Բարի երեկո սիրելի ֆուտբոլասերներ, AFL-ի Չեմպիոնների լիգայի շրջանակներում սկսում ենք ռեպորտաժը AFL-ի YouTube-յան ալիքից, այսօր միմյանց հետ մրցելու են առաջ տուրի շրջանակներում Վերդերը և Բարսելոնան, ունենք իհարկե ակնհայտ ֆավորիտ, բայց տեսնենք ինչ կարող են թիմերը առաջարկել դաշտում, փորձեմ արագորեն ծանոթացնել մրցող թիմերի կազմերին Վերդերը հետևյալ կազմի դուրս բերել Հադաշ, դարպասին Հարությունյանն է համար 1, պաշտպանությունում 3 ֆուտբոլիստներ հետևենք այս գրոյին, բայց ոչ շարունակություն չստացավ 3 պաշտպաններ Ձախից Էլոյան համար 7, Աչից Մուրադյան համար 10, կենտրոնում Գումրոյան համար 5, 3 կիսապաշտպաններ, եզրերում Ադարյան համար 23 և Անիմասուն համար 18, իսկ ենթարձակվի դիրքում Պողոսյանը առաջ քաշված արձակվողն էր Մելքոնյանն է համար 11 Բարսելոնան հետևյալ կազմով է դուրս եկել Խադաշ, դարպասին Պողոսյանն է նույն կազմով են երկու թիմերն էլ նույն տակտիկայով 3-3 և 1 3 պաշտպաններ, եզրերում Սարիբեկյան համար 6 և Զախարյան համար 4 կենտրոնում էլ կգործի Նազարյանը համար 7 3 կիսապաշտպաններ, Ձախից Սարգսյան համար 22 և Հովանեսյան համար 77 ենթահարձակվողի դիրքում էլ Խաշա Նազարյանը առաջ քաշված արձակվողն էլ Մաթևոսյանն է համար 8 դեսամալ կմեկնաբանի Գևորգ Մկրտչյանը, իսկ հանդիպման գլխավոր մրցավարն է Մանուկ Մուրադյանը այսքանը պաշտոնական մասի վերաբերյալ, հիմա կարող են կենտրոնանալ խաղի վրա Նստում եք Մուրադյանը Տուգանայինը նշանակել է հիմա Նշվում է 7 մետրը, որպեսի Բարսելոնայի ֆուտբոլիստները պատկազմեն Մելքոնյանն է գնդակի մոտ Հարվածի է պատրաստվում, կահարված է և գոլ Գոլ գնդակը դարպասում է, Մելքոնյանը բացում է խաղի հաշիվը Տուգանայինի հստակ իրացումից հետո 1-0 1-0 բավական գեղեցիկ Տուգանային իրացրեց Մելքոնյանը և դարպասաձողի հետ համատեղ ուժերով կարողացավ գնդակը ուղարկել Պողոսյանի պաշտպանած դարպասը հիմա Վերդերի ֆուտբոլիստները ոգևորվելով հաջողությունից շարունակում են գրոհել հիմա աջ եզրում Մուրադյանը եզրից կնետի Մելքոնյան, նկատի Մուրադյան Ստացված հիմա պատխահարկում է, բայց Ուզում ասել գնդակը կմնա Վերդերի մոտ, սակայն մրցավարն այլ կարծիք ուներ Նազարյան Սարգսյանն է սեփական կիսեր աշտում ընդունել գնդակը, երկար փոխանցում, սակայն առանց հասցեի, հիմա Վերդերի ֆուտբոլիստները Սեփական Տուգանայինի մատույցներից սկսան խաղը Մելքոնյանին կրնկով ավելի հետ Մուրադյան դե գրավել է պետ դարպասը եվս մեկ հնարավորություն սակայն այս վերջին փոխանցում արդեն սխալ է ստացվում Բարսելոնայի հակագրոհի փորձը, բայց արագ հակագրոհ չի ստացվի միայն Իրքային գրոհը լավն էր այնտեղ գործողությունը սակայն այդքան էլ արդյունավետ չէր Հիմա փոխում են գրոհությունը դեպի ձախ Բարսելոնայի ֆուտբոլիստները Նազարյան, բայց
Բայց խլում են Նազարանից գնդակը ու առանց կանոնների խախտման Մելքոնյանը խաղում է դեպի Պողոսյանը, թողնում են գնդակը Մելքոնյանին, հարված ենք տեսնելու հեռվից, բայց այս անգամ էլ պաշտպանն է իր վերավերցնում, ևս մեկ գրոյի դեմ Ուցնում է Էլոյանը գնդակը ու Բարսելոնայի արաքակագրողը Սարգսյանն էլ այստեղ տարվեց անատական խաղով ու վերցրեց գնդակը Ես մեկ շան Բարսելոնայի համար, Պողոսյան, դեպի ձախ բայց խլում են գնդակը նրանից, հիմա իչկու մտածում վերդերի ֆուտբոլիստները, Էլոյանը շարժում է դեպի կենտրոն, թողնում է գնդակը Մելքոնյանին, դեպի ձախ, կարող է վտանգավոր լինել Մելքոնյանը, ստանում է պատասխան փոխանցումը, բայց հարված է ուղի դարպասապայի վրա էր ու Պողոսյանը կարողացավ փրկել դրությունը Անիմասում, խաղում է դեպի հետ, Գումրոյան, անիմասումը ստանում է փոխանցումը Մելքոնյան, բարձրից դեպի Մուրադյանը, բայց պաշտպանները պարկեցին գնդակի, տեղաշարժը հիմա կարող է վտանգավոր լինել, դե արվածել է պետք, արվածը, բայց բարձր է ստացվում, Այցուն են հարագորեն մտցնում է գնդակը խաղի մեջ, հետական դիրքային գրոն է պատրաստում, երկար փոխանցում դեպի Պողոսյանը, Պողոսյանը ընդունել է գնդակը, հետ է խաղում անիմասուն, բայց պապում են անիմասունի փոխանցումը ևս մեկ փոխանցում Մելքոնյան դեպի հետ, բայց այստեղ էր հարվածի Տարբերակ չեն գտնում, վատը չէր փոխանցումը, բայց այստեղ Գոյանը դրության տերն էր Շարունակեն Պետք է հետևի փոխանցում դեպի տուգանային իմատույցներ, սակայն այստեղ կարճ են առաջ շարժվում ամբողջ կազմով հիմա Վերդերը պաշտպանվում է բայց որևէ սուր պահ ստեղծել դեռևս չի հաջողվում բայց այստեղ Սարգսյանը ստեղծ որպեսի Վերդերը ալկոգիրով կազմակերպի հիմա Ուրյանն է գնդակով դեպի ձախ Էլոյանը արդեն որորդ անգամ է արշավանք է կազմակերպում ձախ եզրով և ոչ ոք չի կարողանում նրան հանգնեցնել մեն Գրոյի վերջին պահին պարկեցին փոխանցման ճանապարհը բավական լավ է աշխատում հիմա Վերդերի եզրայինը Մուրադյան դեպի հետ կրկին Գումրոյան Խեզրում գնդակ են գրողում Վերդերի ֆուտբոլիստները լավներ Մելքոնյանի փոխանցումը հիմա մենակ է մնում դարպասապայի դիմաց Պողոսյանը ինչ է ցույց տալիս մրցարարը
անկյունային Հարգում են արագորեն անկյունայինը, ամինասունը հետ է փոխանցում Ադարյան, դեպի ակսատարությունները Պողոսյան, դեպի ձախ եզրը Գումրոյանն է միացել թիմի գրոհին, Գումրոյանը մնում է ոտքի վրա, բայց արված է, հիմա շեղ է ստացվում, արված Բարսելոնայի դարպասից Բական տուգանայնի մատույցներում խաղարկում են գնդակը, բայց վերդերը Պրեսինգ է դիմում, բացել են նիմը դիրքավորվել, Պողոսյանը Ողոցավ կանխել Բարսելոնայի գրոհը, բայց խելել գնդակն ու սեփականը ստեղծել չստացվեց Դեպի կենտրոն Լավ չի ստացվում հիմա, Սարգսյան Անկյունային կլինի Սարգսյանն էլ կիրացնի, երեք ֆուտբոլիստներ հիմա Բարսելոնայի Տուգանայինի մատույցներում են, ցածրից է հետևում փոխանցումը, բայց կարդում են պաշտպանները Պակեցին հարվածը, Մուրադյան Անիմասուն Երկար դեպի Մելքոնյանը չստացված, բայց Պողոսյանի մոտ է հայտնվում գնդակը Պողոսյան, շարժվում է կենտրոն Պողոսյանը Հետ, Ադարյան Ձախ, դեպի Մելոյան, հիմա Անիմասյունի հետ է խաղում Մելոյանը, ավելի հետ Գումրոյան Մելքոնյանը նահանջում ու գնդակ է ստանում, լավներ փոխանցում է դեպի Մուրադյանը, բայց այստեղը Պողոսյանը կարողանում է փրկել իր թիմին վերահազգոլից Գումրոյան Մելքոնյանի ուղղությամբ կրկին, Մելքոնյանը խաղում է Մուրադյանի հետ, ինչը նշանակելու մրցավարը արված դարպասից Աստում է Մաթևոսյանին գնդակը Մաթևոսյանի փոխանցումը Նաջով է ստացվում, կրկին աչեզրով գրոյի փորձ, Մուրադյան Մուրադյանի փոխանցումը դեպի Մելքոնյանը Կասեցվում է Մաթևոսյանը բացվել է, ստանում է գնդակը Բարսելոնայի 11 համարը ու փոխանցումը փոքր ինչ ուժեղ է ստացվում, չի հասնում Խաղընկերը գնդակին Aastalık mist motik eli. Royan. Տարբերակներ են փնտրում Վերդերի ֆուտբոլիստները, Մելքոնյան Ձախ Կրկինստանում է Մելքոնյանը գնդակը Արվածի ճանապարհ է փնտրում, կայանում է անգամ արված է, բայց
Պապոսյանը դրության տերն էր, հիմա գուցե Մաթևոսյանի մոտ որ բան ստացվի, սակայն խելում են մի ամուր ուժերով այս արվածն են շապազանց բարձր է Երկիսվում է հանդիպումը, Մուրադյան, աչեզրում ընթանում է գնդակը Մուրադյանը դեպի 90-ը, ավելի ձախ են փոխում գրոյի եզրը Միլոյան դեպին անցում ձախ եզրով խնան է հայտնվել ձախ եզրում, խաղում է Գոմրոյանի հետ Դարան Մուրադյան, լավ է շրջվում Մուրադյանը Պողոսյանին փոխանցումը լավ ներկասեցում է ևս, բայց հարվածը բարձր է ստացվում Կորցնում են վտանգավոր դիրքում գնդակ է Պողոսյան արված Դարպասապարն է փրկում Օրժինակ Սպալնին հենգաթուր դարից Բարսելոնի ֆուտբոլիստները Ադարյան Նոանքյունային կլինի Խանցում ենք տեսնելու, ոչ սա հարված էր բայց բարձր է ստացվում Խանցում հիմա Մաթևոսյանի ուղղությամբ հասնում է գնդակը Մաթևոսյանին շարժվում է առաջ Բարսելոնայի հարձակվողը, բայց փոխանցում է Կին հասցի ատիրոչը չի հասնում Մեկ զրովում Էլքոնյանը իրացրած Տուվանայինը դերևս Միակ գոլն է Մեր խաղում Այն ասում, Մուրադյանը հետ է խաղում Ստացավ պատասխան փոխանցում այս արվածը Մանաջով է ստացվում Քիչ մեղադրի Մաթևոսյանին փոխանցում այդքան էլ հաջող չէր Հիմա Մուրադյանը եզրից կնետի Խաղում է դեպի անիմասոնը, ավելի ձախ Էլոյան, դեպի դարպասապարությունները
հարցակիցների մա։ Շրջապակել են Արգարի եզրայինին գնդակը մի համր ուժերով կարծան խլել, բայց այն արագորեն վերադառնում է Վերդերի մոտ Սումրոյան Ադարյան Պյաչ, ազատ գոտի, Մուրադյան Բավական հանգիստ խաղարկում են գնդակը Վերդերի ֆուտբոլիստները այս փոխանցում էր փոքրինչ ուժեղ, բայց դարպասապա Աստում է գնդակին ու առանց օգնության մած Մաթևոսյանը Չէր կարող, անդադարձ ու հիմա կարող էր Մելքոնյանը երկրորդը խփել Հետական անկյունն էին ենք տեսնելու Վերդերի կատարմամբ Անդոյան, բայց ճանապարհը Հակեցին Բարսելոնայի ֆուտբոլիստները դժվարությամբ, բայց դուրս են գալիս Պաշտպանությունից ու Գերոյի փորձ Մկրտչյանը սահակումով հեռացրեց, բայց ոչ այդքան հեռու Շարունակվում է Մաթևոսյանն արված շեղեր Ստացվում Մաթևոսյանի հարվածը Շեզրում Մկրտչյանը Ազատը նկատում են Մկրտչյանին ու փոխանցում անիմասուն Սաքսյանը խլեց Ադարյանից գնդակը Մաթևոսյան գուցե ինչ-որ բան ստացվի Ստանում է Մաթևոսյանը պատասխան փոխանցում է արված ու գոլ Գոլ գնդակը դարպասում է Բարսելոնան առաջին կեսի Վերջնամասում կարողանում է հավասարեցնել հաշիվը 1-1 Ոչինչ չէր խոսում այս գոլի մասին, սակայն կարողացավ Բարսելոնան հավասարեցնել հաշիվը, ինչը խոստանում է էլ ավելի հետաքրքիր երկրորդ խաղակես, սակայն առաջին կեսում էլ դեռ ոչինչ ավարտված չէ ու հիմա կարող էր Վերդերը կրկին հաղթողի կարգավիճակ ստանալ Կրկին Սաքսյանը խլում է գնդակը, բայց ասական չի ասնի Մաթևոսյանին գնդակը Ես մեկ անգամ հիմա կարող էր նույն պատկերը կրկնվել Վերդերի ֆուտբոլիստները կարծես թե փոքրինչ թուլացել են հիմա կարծում եմ Ինչում է լավագույն բանն է, որ կարող է պատահել Վերդերի հետ Պյաչ, Մկրտչյան մտածումը սակայն չստացվեց փոխանցումը, Մուրադյանը սուլում է և առաջին կեսը մեզ մոտ ավարտված է ամեն ինչ էլ ավելի հետաքրքիր է լինելու երկրորդ խաղակեսում, հեռու չգնանք քիչ անց կշարունակենք
Վերադառնում ենք սիրելի ֆուտբոլասերներ, հիշեցնեմ առաջի կեսից հետո մեզ մոտ հաշիվը հավասար է 1-1 Մելքոնյանի գոլին առաջի խաղակեսի վերջնամասում պատասխանեց Մաթևոսյանը Բարսելոնայից ու հիմա երկրորդ խաղակեսը ստանում է լարված պայքարում անցնել Սոլոման Նավադյանը խախտում կար Բարսելոնայի ֆուտբոլիստի կողմից Սկսել է հանդիպումը ստանում Աբերյանը գիտակը Ավակյանն է վերջին իրականացնել սակայն Այդարի ֆուտբոլիստները հստակ են Կարում փոխանցումները ու վստահ են զգում իրենց Պողոսյանը կիրացնի այս անգամ ու կարող հիմա գնդակը ցանցում հայտնվել դարպասապա Բարսելոնայի Արտուր Պողոսյանը երկրորդ փորձից միայն կարողացավ հիցել գնդակը Փոխում են գրեությունը Զարյան Ձախ վատը չէր հետ Մաթևոսյան, բայց գլխով փոխանցում Հակեցին Մելքոնյան, բայց երեք մրցակիցներ Մելքոնյանի դիմաց էին Չի խանգարում դա Մելքոնյանին, շարունակում է Մելքոնյանը առաջ շարժվել արված ու գոլ Գոլ գնդակը դարպասում է 2-1 Վերդերը երկրորդ խաղակեսի սկզբնամասում վերադարձնում է առավելությունը Հիմա Նազարյանն էր առաջարկում իր հետ խաղալ, սակայն այլ ճանապարհ ընտրեց Ավակյանը, ձախ եզրում շարունակվում է Բարսելոնայի գրոհ, հիմա Վերդերը տեսեք ինչպես ամբողջ թիմով նահանջեց Երևական սինխրոն շարժում էր գործներից հետո 3-4 ֆուտբոլիստ էր միանգամից Պայծակնային արագությամբ դեպի սեփական տուղանայինը շարժվեցին ու Վերջո, ուչ տվեցին Բարսելոնային Վերջը հարվածի հասցնելու Պողոսյան, բայց Սայթակեց Պողոսյանը
Խոմանոսումը Ադարյան, Մելքոնյան, Ադարյան, բայց Ստեղ Ադարյանի Անցումը կարող է ցանկանգնեցնել Արաքյան Նազարյան, Նազարյանը Սխալվում է փոխանցում կատարելիս ինչ անում է նաև Մուրադյանը Տևեսյան, բայց անիմասում է Կարողանում է Դալել գնդակը Գումրոյան Մելքոնյան, կենտրոնում է հայտնվել Մելքոնյանը, Ադարյան Ադարյան Սլոմայի մոտ կմինա գնդակը Աչեզրից կա տարբերակ, Հավաքյանին չի ասնում գնդակը Եվս մեկ հարվածի փորձ այստեղ Աթևոսյանը հարվածեց ու վերջի դարպասապայի մոտ է Գնդակը բավական Հնարամիտ ու արագորեն Սկսում է թիմի գրոհը Մելքոնյան Տևոսյան հիմա Մուրադյանը առջևում գնդակի է սպասում Հետևում է փոխանցում դեպի Մուրադյանը, լավն է փոխանցում է, բայց արագ է պետք նորոշվել իսկ Պողոսյանի հարվածը Բավական բարձր է Սկսում է թիմի Նազարյանը, Հավաքյան, աչեզվում Շունել է գնդակը շարժվում է առաջ Ժան Հավաքյանը Թողնում է գնդակը հիմա խաղ ընկերոջը ու ինչպիսի գոլ է խփում Բարսելոնան 2-2 կրկին ոչինչից արարում են այս գոլը Կրկին Վերդերը պետք է ամեն ինչ փորձի սկսել նորից Այս անգամ այդքան էլ շատ ժամանակ չի մնացել, բայց բավարար է մեկ գոլ խփելու համար Այս Բարսելոնան էլ իր երթին է ոգևորվել Ձերգերածով ու Եվս կփորձի Երորդը խփել Մաթևոսյան Վրցնում են Բարսելոնայի ֆուտբոլիստները, բայց արագոր են կարողանում են Հետ խլել գնդակը Մուրադյանը Անիմասում Կրչանը գորանը Կրչանը ուղությամբ խաղաց ու կորցրեցին գնդակը Դե կարելի է հարվածել փակում են հարվածի ճանապարհը Պողոսյան թողնում է գնդակը Մելքոնյանին Մելքոնյան հարված ու այս անգամ կարողանում է դարպասապահ փրկել Մելքոնյանի հարվածից հետո անկյունային կտեսնենք Надо рассказать про преимущество избегания контакта. Конечно, способ. Врезаться нельзя. Я вообще лучше никого не трогаю. Мяч отбивать нельзя. Нет, в защите. Բացրից, անիմասուն, բայց Նոջախ կասեցրեց անիմասուն հետո չասավ գնդակին Преимущество у защитников, если ты бежишь. И вылезаешь. Հավաքյան, Հավաքյանը
Կարողանում շրջանցել Էլոյանին, երկու անգամ է կարողանում շրջանցել Էլոյանին։ Լավն էր փոխանցումը ու հիմա կարող էր Բարսելոնան առաջանցնել նույնիսկ աշխվի մեջ։ Վերդերը ցանկանում է հաղթել, առնվազն պետք է հավաքվել ու այսպիսի սխալներ չանել այս հարվածն էլ հիմա, լավ պասապան է։ Վերցնում, Մուրադյան, կորցրեցին, պարզ վերցնում հիմա։ Վերդերը ֆուտբոլիստները կորցրեցին գնդակը, Մաթևոսյան, խլում են Մաթևոսյանից գնդակը, Պողոսյան, աչից կան տարբերակներ, Պողոսյանը միայնակ շարժվում է առաջ այս հարվածը, շեղ է ստացվում։ Թիմերը սկսեցին առանց կենտրոնի խաղալ, մեկը մյուսի հետևից։ Գրողների են կականատես լինում։ Так, давайте кто у меня, ко мне. Տողների համար էլ ավելի հետաքրքիր ու դիտարժան է, անիմասուն ինչի ասեն գնդակը Ադարյան, դեպի աչ, Մելքոնյան բարձրից, դեպի Էլոյաններ ուղղված փոխանցումը սակայն Շահասավասյատիո Չավակյան, Մաթևոսյանի հետ է խաղում, Մաթևոսյանը դեպի կենտրոն, բայց կորցրին գնդակը, իսկ Ավակյանի փոխանցումը ուժեղ ստացվեց։ Миш, давай тогда сюда к нам. Саня, у вас сколько нарукавников? А что, 3? Давай на начало. Անանասուն, ձախ Գումրոյան, բարձրից դեպի Էլոյանը, բայց սա դարպասապայի գնդակն է, այո, այդպես էր կա Նազարյան, շարժվում է, առաջ Նազարյանը Կյան, դեպի Մաթևոսյանը, սակայն Լեցին գնդակը, Գումրոյան, Էլոյան, ձախից Շարժվում է առաջ Վերդերի եզրայինն ու եզրայինն այդ մանրություն է վաստակում իր թիմի համար Բաղասյանի փոխանցումը դեպի Ադարյանը թույլ էր, սակայն գնդակը շարունակեց մնալ Վերդերի մոտ, բայց կորցրին Հակագրող 4-3-ի դիմաց, կան եզրերում տարբերակներ Դե արվածել է պետք բարձր է ստացվում Դեպի Ադարյանը Թիմը չրժվեց Ադարյանը, խաղում է Պողոսյանի հետ Պողոսյան, աչից կա Մելքոնյանի տարբերակը, ձախից Էլոյանի Անիմասունի հետ են խաղում հիմա Վերդերի ֆուտբոլիստները, Էլոյան ուժեղ էր Էլոյանի համար այս փոխանցումը Ավակյան, ինչու այսպես Մելքոնյան, երվից արված է Մելքոնյանը սակայն Տնգավոր չի ստացվում եզրից Մուրադյանը կնետի Կանետում է դեպի Մելքոնյանը և անկյունային Ցույց է տալիս Մանուկ Մուրադյանը Արկեցին Մելքոնյան ինչպիսի Կողարկված արված էր հիմա, բայց շեղ ստացվեց
Մաթեոսյանը Ավակյանի հետ է խաղում, բայց Վերցին գնդակը նորից կարողացան հետ խլել։ Տանգավոր կարող է լինել ու գոլ։ Գոլ գնդակը դարպասում է Բարսելոնան, առաջին անգամ այս խաղում առաջ է անցնում հաշվի մեջ ու հիմա Վերդերն է, որ հետապնդողի դերում է, սա ավելի հետաքրքիր է լինելու։ 3-2 Հրսվում է հիմա հանդիպումը, շտապել է պետք, դերի ֆուտբոլիստները գիտակցում են դա, դեպի հետ Գնդոյան, անիմասուն Հերեսանի հետ են խաղում, դեպի ձախ, Էլոյան շարժվում է առաջ Էլոյանը, հիմա Ավակյանն է դիմավորել Էլոյանին Դեպի կենտրոն, Մուրադյանակ ստանա գնդակը, բայց կրկին դեպի հետ Մադարյան Անիմասուն, Պողոսյան, բայց սա կրկին Պողոսյանի համար ոչ մի վտանգ իր մեջ չի պարունակում, իհարկե հիմա պետք չէ շտապել Էլոյան, անակնկալ է մեզ մոտ հասունանում Վերդերը պետք է առաջ շարժվի հիմա Բարսելոնայի ֆուտբոլիստները ազդուրած են գործում ավելին կարող էր Հողտի բերմամբ թե պատավմամբ հիմա Մաթևոսյանի մոտ կրկին հայտնվել գնդակը իսկ 4-2-ից դժվար թե Վերդերը կարողանա հետ գալ Մաթևոսյան արված Եվս մեկ հարված հիմա կարող է այս չիրացրած պահի համար Վերդերը պատժել, պետք է չորրորդը խփել Չգիտեմ ինչ ավարտ կունենա այս հանդիպումը, բայց եթե չհաղթի Բարսելոնան այս պահը հաստատ բոլորը հիշելու են տուն ճանապարհին Հարգում Մաթևոսյան Սարգսյան ստանում է Մաթևոսյանը պատասխան փոխանցումը դեպի հետ կրկին Մաթևոսյան աչեջրով փակում են հարվածի ճանապարհը Միտում են եզրից Կա պրեսինգ հիմա Վերդերի ֆուտբոլիստների կատարմամբ Սարգսյան Հոքինս տեսեք Միլքոնյանը միացրեց Սխալվեցին Բարսելոնայի ֆուտբոլիստները այստեղ Վերդերի Սոպեշպանը սխալ է նետում եզրից Կենտրոնում կան տարբերակներ Սարգսյան արված Շեղը ստացվում Միլքոնյան Միլքոնյան Բարսելոնայի տուգանային իմատուստերում ոչ ոք չկա ֆուտբոլիստները տեստ է որտեղ են դիրքավորվելու կրկին բարձունակ սխալ Բարսելոնան կլինի գնդակով Եղարված առաջ
Խախտում Կարան 90-ի կողմից Սոլոմոն Մուրադյանը Մաթևոսյանն է մատեղադրում գնդակը Որովությամբ կլինի փոխանցումը Կա այդ փոխանցումը, բայց այստեղ Դարպասապա դուրս եկավ ու հետ մղեց Մելքոնյան, մեր մենակ է մնում Մելքոնյանը Եվ Դարպասապա կարողանում է փրկել, բայց Արարցով ձերքով խախտել ոչ սա Պատկերի օգնությանն է պետք դիմել, Մուրադյանը կարծում ամանում դեպքում կդիտի Լաթարի ժամանակ, Պողոսյան Դիտեց Մուրադյանը կրկնապատկերը ու հիմա կարմիր քարտ է ստանում Բարսելոնայի Դարպասապա Արտուր Պողոսյանը վերջի ուսի խախտման համար Մերդերն էլ տուգանային կիրացնի Ֆուտբոլիստներից ինչ-որ մեկը պետք է Եվ զբաղեցնի դարպասում, Մելքոնյանը Վերցնում է գնդակն ու Չի պատրաստվում ոչ մեկին տալայն, հենց կիրացնի վստահ Ժամանակ է մնացել խաղի ավարտին հիմա Սա ռեալ հնարավորություն է Վերդերի համար Գոնը չպարտվել այս խաղում Բատ են գազում Բարսելոնայի ֆուտբոլիստը Միամուր ուժերով Մելքոնյան արված ու գնդակը Դարպասում է երկրորդ գոլը Տուգանայինից Մոթաշիվը հավասար է Բարսելոնան Մեկ հոգի պակաս ունի Պետք է դիմանալ Բարսելոնայի ֆուտբոլիստներին այս յասքանչ խաղը գոն է չպարտվելու համար Գումրոյան Բարսելոն անգամ Մելքոնյանի համար Կարարված առաջ Ստանում է Բարսելոնայի ֆուտբոլիստը գնդակը ձախ եզրում, սակայն լավ է պաշտպանվում Գումրոյանը Ճանապարհ գտան, բայց փակեցին Մելքոնյան Առաջ է շարժվում հիմա Մայիս Մելքոնյանը Արվացի պահ գտավ իր համար, բայց փակեցին այն Ադաջյան արված ու հիմա Ուզկում է վերահաս գոլից Բարսելոնայի Դարպասապա Շանս է ստանում Վերդերը, Էլոյան Անիմասյոն
Լադարյան Լոյան արված փակում են Լադարյանն է փոխանցում դեպի Մելքոնյանը Էրվից բարձր է ստացվում Էլոյան ձախեզրով Շկար աշխացման տարբերակ, անիմասուն Փոխում եմ գրոյի եզրը հիմա Վեցյան, Մելքոնյան Հաստում է գնդակը Պողոսյանին Սարսնում են Բարսելոնայի ֆուտբոլիստները Լոյան, ներվից բարձր է և վերջ այսքանով ավարտվում է հանդիպումը, սուլում է Մանուկ Մուրադյանը, բավական հետաքրքիր հանդիպման ականատես եղանք, մեզ մոտ գոլ առատ հանդիպում ստացվեց 3-3, իսկ այս խաղը ձեզ համար մեկնաբանեց Գևորգ Մկրտչյանը, կհանդիպենք ԱՖԼ-ի առաջնությունների շրջանակներում։